Համացանցում ասեկոսներ են պատտվում այն մասին, որ դերասաններ Կարեն Ասլանյանն ու Մագա Հարությունյանը ամուսնացել են։ Բանն այն է, որ օկտատերերի աչքից չի վրիպել այն, որ Մագան հարսիս կեստովը եղել և նրա կողքին որպես փեսա կանգնած է եղել Կարեն Ասլանյանը։ Սակայն այս ամենը կարծես թե այնքան էլ իրականությանը չի համապատասխանում։ Բանն այն է, որ դերասանական զույգը նկարահանվում է Կարեն Ասլանյանի նոր տեսահոլովակում։ Ի դեպ, բացի նրանցից, նաև շատ հայտիններ են ներառված, այդ թվում Հարություն Մովսիսյանը, Իրինա Հարությունյանը և այլք։ Ի դեպ, նրանք նկարահանումները սկսել են առավոտյան և եղանակային անբարենպաստ պայմանները նրանց միայն խանգարում են, թե որ երկի հիման վրա է նկարահանվում տեսահոլովակը դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։